Ես որպեսի սուտ դուղ չեկան, որոշ այկի հարցերի հետ կապված, իմ այդ է բարեցում ստացայան մեր ավարկանով ու կերով համարը, և իր հայրը, ում ես հարգում եմ, եվ այդ ընտանիքի ճանաչում եմ շատ բարդ, և 2005 թվականից։ Այդ մարդկանց էլ ինքը անձամ խոստում արկալել, նորից կսում ուտելով, որ ընտրություններից անմիջապես են ինքը մանդատը հայրատներում, և ավական ու տերալ անդամը դարգը կանը ավական։ Նորից չի կարել, եթե ես մի բարդ ստում են տերալ անձը կարող ես մի մոգրատ մետտան խոսքի իրավում։ Ես շատ կարջ, մաքսիմալ կարջ փորձում եմ ձեզ ներկայացնել մի մարդու, ով այսօր մազրության ամբողջովին գտնվում է իշխանության ձեռքի տակ, և փորձում եմ անել հնարավորինս այդ անալիզը, կուսակցությունը պարակտելու, կուսակցությունը վերացնելու, կուսակցությունը ձախական աշխշիկների մեջ մցնելու, դրանով իսկ ցույց տալու, որպեսզի կուսակցությունը մասնակցի ազգային ժողովի ընտրությունների, եթե կուսակցության է կատարական խոսքը, ու իրավունքն ես առաջադրվելու։ Ես կայացել եմ մի որոշում, որը քիչ անց դուք էքսկլյուզիվ ձևով կիմանաք, հայտարարեմ, իսկ հիմա ես ուզում եմ շատ կարճ խոսքի իրավունք տալ Պարոն Միրանին, եթե ինքը տալի չմ այս պայտությամբ, շատ կարճ կարող եմ ելույթ ունենալ, որից հետո խոսքի իրավունքը ես տրամադրեմ մեր ավականի Անիին, և ես կհայտարարեմ այն, ինչ որ պիտի հայտարարեմ, էքսկլյուզիվ։ Պարոն Սանդուկարի չունեք։ Միկրոֆոնը վերցրեք ու ես դեզ եմ լսում, այո, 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 ես եմ ձեզ եմ լսում ուշադիր, այո, կրասում։ Ես կսանկան այդ, որ դուք հասարակության այդ կարստեն ձեր պայմանավորվածությությում ադա, պարոն Գալստյանի հետ, որպիսի ժողովը նաև չմտացեր, ես եմ ձոր կենտրոնացեր մարդուրա։ Մի անգամից ասեմ, որ դուք ընդհանրապես սուտ չեք խոսում, որովհետև ես ձեզ ճանաչում եմ արդեն շուրջ 27 տարի, թե աշխատած ժամանակ, ծառայական պարտականությունները բարեխիղճ օրենքի սահմաններում դուք կատարել եք, ես եմ գտնվելով ազգային ավտարության ծառայության մեջ, միշտ դրական եմ գնահատել ձեր աշխատանքը, թե հայրենիքի նկատմամբ, և օրենքով նախատեսված բոլոր հարցերի հետ։ Ինչ վերաբերում Արտակ Գալստյանին, ես կարող եմ ասել, Արտակ Գալստյանին վաղուց եմ ճանաչում, անձամբ նրա հետ զրույցեր ունեցել, հարցը մանդատ ունենալ չունենալու մասին չի, նա ինձ խնդրեց, ասեց, մինչև հոկտեմբերի 12-ը խնդրում եմ մեծ եղբայր հնարավորություն տուր ինձ այդ մանդատը օգտագործենք ազատության համար, թե կուզ ես լինելով իրավաբան, համոզված եմ, որ այդ մանդատը ընդհանրապես կապ չունի ազատության հետ, ավականում մանդատի մաս վրախոսքը, ես համաձայնվեցի և հնարավորություն տվեցի այդ պահա օգտագործել, բայց նա ստեց և մինչև օրս, ոչ թե իմ նկատմամբ կամ ապագա ավականների նկատմամբ, այլ նա ինքը իր քայլերով խոչընդոտը հանդիսացնում հանրային ձայն կուսակության առաջնացին, ինչ հինգոքով Երևանի ավականում մասնացին, ինչ յոթոքով, տարբերությունը շատ մեծ է, և մեկ է մույսին կլարացնեի բոլոր տեսակ, հետը տեսական, թե քաղաքական, թե երևանական արձին։ Այո, ես նրա այդ անձամբ եմ զրուցել, և նա անձամ երթումակերել, որ այդ գործողությունը կատարի, բայց մինչ օրս, իհարկե, նրա համար փրկությունը, որ նա գտնվում է անազատության մեջ, որովհետև ես չեմ ուզում ներության մեջ գտնվող մարդուն,
վնաս պատճառեն, թեկուս մարդկային տարբերակով։ Սպասեն, Աստված կտա ազատություն, այդ ժամանակ մենք իմանանք ինչ էր պատճառը, որ նա ստեց իր վաղեմի մտերիմ մարդուն, որտեղ բոլոր հարցերով միշտ աջակցել են նրա, բոլոր հարցերով, չլինելով քաղաքական կուսակցության անդամ։ Բայց նման վերաբերմունքը ոչ թե նաև նկատմամբ, այլ հանրային ձայն կուսակցության նկատմամբ է թույլատրել։ Ես դա ասում եմ ձեզ ամենայն պատասխանատվությամբ և խնդրում եմ դա ընդունեք իգիտություն։ Այսպես աշխատանք հանրային ձայն կուսակցությունը իր կանոնադրությամբ չեն նախատեսել։ Եվ ընդհանրապես, եթե գտնում ես անազատության մեջ, ավելի շուտ, ավելի շատ զբաղվի քո ազատության հետ կապված, եթե քո նկատմամբ ապօրինի են կալանավորել քեզ, եթե հանրային ձայն կուսակցությունը և մի շարք մարդիկ հայտարարել են, որ դուք քաղ բանտարկյալ եք, բայց զգացումը արդեն գործող, որ մենք սխալ ենք թույլ տվել, որ տարբեր ժամանակահատվածներում, թե դատարանի շուրջ, թե ընդհանրապես տարբեր ժամանակահատվածում միտինգներ են կազմակերպել, հանուն նրա ազատության, իսկ նրա վերաբերմունքը ոչ մարդկային է մամուլ։ Այսքան, հարգելի ժողովուրդ։